մեր պատիվը էլ ոչ ոք չի կարա գցի գետնին, դա մեր հացն է։ Ես արտակնա։ Ավելի լավ է չտեսնեի։ Դու չես հասկացել, որ սա քեզ համար բեմ չի։ Բայց համարյա թե ստացվում է, շեֆ ջան։ Բարոն Անջերյան, սոսի ռեյտինգները հենց հիմա բարձրանում են։ Լսես, Մամիկոնը իրան տարօրինակ է պահում, չեմ հասկանում ինչա կատարվում։ Ու այդ ժամանակ սոսը փյունիկի պես հարություն առավ երկրի։ Ինչ ես խոսում, արա, ի՞նչ փյունիկ, արա, աղջիկ կա։ Ամեն ինչ շատ վատ է։ Շատ լավ չի, մեծ արահետ վատ էլ չի։ Մտքովս չեր ասնում, որ այդ տենց լավ տակից կարած դուրս գաս։ Քաղաքապետի ինտրուկցիան հիմնական ձեռնացումները երկուսն է հայեր են։ Ինքը հիմա ինձ օդ ու ջրի պես պետք է, կասես ուրա գնամ։ Մարեմ որոշել է բաժանվի։ Գնա ինչ ունես ասելու, հանգիստացա ու արի։ Ինչ բան է պոլիտիկան, հլը չմտած, սիգարա կա, կոյնակը կա, բասենը կա։ Սոս Կարապետյան, լսում եմ ձեզ։ Դուք պետք է գաք մեզ հետ։